Շնորհավորում եմ։ Արդեն 3 շաբաթ է մենք ունենք նոր նախագահ Արմեն Սարգսյան։ Դա նշանակում է, որ մեր երկրի կարևոր որոշումները կրկին կայացնելու է պարոն Սարգսյանը։ Դե որ երկրի հետ ի՞նչ հարաբերություն ունենալ, որ միջազգային բանկից ինչքան վարկ վերցնել, որ վարկը վերադարձնել, որը չէ, ում պաշտոնից ազատել, ում պաշտոնի նշանակել, ինչպես ասացի, այդ որոշումները կրկին կայացնելու է պարոն Սարգսյանը։ Իսկ նախագահը նախագահին էլ է որոշել պարոն Սարգսյանը։ Իդեպ շատ թույլ կարծիք կա, որ մեր նոր սարմադրությամբ նախագահի լիազորությունները կրճատված են։ Դա այդպես չէ։ Նախագահը մեր երկրի բանակի գլխավոր հրամանատարն է։ Եվ հետո նա կարող է չհաստատել ազգային ժողովի կողմից ընդունված օրենքները և հետ ուղարկել ազգային ժողով։ Ազգային ժողովը, եթե նորից ուղարկի նախագահական, նա կրկին կարող է չհաստատել և հետ ուղարկել ազգային ժողով։ Հետո նա կարող է վերցնել հեռախոսը և զանգահարել վարչապետին, ասել, «Բարև ձեզ, պարոն վարչապետ, ազբաղված եք»։ «Լավ, ես ինքս ավելի ուշ կզանգահարեմ»։ «Լավ, կներեք, կներեք»։ Իդեպ, մեր երկրի առաջին տիկինը, Նունե Սարգսյանը, կոչումով հեքիաթագիր է, այնպես որ սիրելիներս, մոտակա 7 տարիների ընթացքում մենք հեքիաթի պակաս չենք ունենալու։ Բարի երեկո։ Եթերում է Երեկոյան Ազոյանը։ Հովհաննես Սարգսյան և Սուեք Պարային խումբ, որ ամբողջ երեկոյի ընթացքում կլինի մեզ հետ։ Երբ ինձ առաջարկում էին բարել այս երեկոյան շոուն, հաշվառնելով Արմինյա TV-ի հնարավորությունները, ես առաջարկեցի այն բարել Աննա Սիմինովիչի հետ։ Անզեն աչքով է դա երևում, որովհետև նախ գեղեցիկ է, հայտնի է, և ունի մեծ լսարան, ու հետո շատերը բողոքում են, որ հեռուստատեսությամբ նայելու բան չկա, իսկ Աննայի պարագայում հավատացեք նայելու բաներ շատ կան։ Բայց Արմենիա TV-ի ղեկավարությունը որոշեց արձագանքել հեռուստատողների այն բողոքին, ովքեր որ բողոքում են, ասելով, թե հեռուստատեսությանը պակասում է ինտելեկտուալ հումորը, գրագետ խոսքը, ինտելիգենտ տեսակը, և այդ իսկ պատճառով մեր ղեկավարությունը որոշեց, որ ես պետք է այս հաղորդումը վարեմ ինտելիգենցիայի երիտասարդ ներկայացուցիչի հետ, որի անունը Մհեր Խաչատրյան է, Մհեր Խաչատրյան։ Ողջույն, ողջույն Մհեր ջան։ Բարև ձեզ սիրելի հանդիսատես, բարև ձեզ սիրելի հեռուստադիտող, բարև ձեզ Հովհաննես։ Բարև ձեզ պարզապես Մհեր ջան։ Չեմ կարող ասել սիրելի, որովհետև ես էլ չասեցի, չեմ կարող ասել սիրելի։ Մհերը ծնվել և ապրում է, մեծացել է, այո, մեծացել և ապրում է։ Մեծացել և ապրում է Երևանում։ Այո, Երևանում։ Գերազանցությամբ ավարտել է դպրոցը։ Այո։ Այնուհետև ընդունվել է Երևանի պետական համալսարանի արևելագիտության բաժին, ուսումնասիրել է պարսկերեն, որի շնորհիվ 2 տարի ծառայել է Պարսկաստանում Հայաստանի դեսպանատանը։ Տարի 4 ամիս։ Տարի 4 ամիս։ Թվերի մեջ չխորանանք, այո, պատկերացնում եք, չէ՞, շատ անհեռատես մի երիտասարդ։ Բայց ինչի անհեռատես։ Որովհետև Մհեր ջան, այդ պարսկերենի փոխարեն դու կարող ես անգլերեն ուսումնասիրել և ծառայել բանում, այդ Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպանատանը, և այնտեղ մտերմություն կհաստատեիր դեսպանի հետ, իսկ հիմա արդեն կլինեիր նախագահի մտերիմ մարդը և ինչ ուզեիր կարող ես անել Հայաստան։ Բայց չէ, մի ոպես, սպասի, բայց չէ, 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 եթե ինչ ուզես անես, ճիշտը Ղարաբաղերեն։ Հովհաննես, Հովհաննես, իմ հեռատես բարեկամ, իսկ կարել է իմանալ դուք որտեղ եք ծառայել։ Մեկ էլ մի բան էլ, Մհեր ջան, ինչպես ես կեզ դիմեմ, պարոն Խաչատրյան,
պարոն մհեր, ընկեր մհեր, մեծ մհեր, փոքր մհեր, միջին վիճակագրական մհեր, ինչպես քեզ կարելի է դիմել։ Մերջան, մեր եթերը անսահմանափակ չի, մի որոշում կայացրու, մի բան ընտրի, ես հիմա վաղուց մի բան ընտրել էի։ Հովհաննես ջան, բնական է, որ դու վաղուց կընտրեիր, որովհետև քո դեպքում մեծ հովոյի, միջին հովոյի ու փոքր հովոյի մեջ մեծ հաշվով դու այլ ընտրանք չունես։ Գնաս, առաջին ինտելեկտուալ հումորը գնաս, գնաս ու սուսուփուս նստեց ու տեղը, իսկ ես չշարունակեմ։ Արգելի հեռուստատողներ, արգելի հյուրեր, այս պահին ուզում եմ ներկայացնել մեր էջերից մեկը, որում անդրադառնում ենք ամենաշրջանառվող բամբասանքներին, հա, ինչ տեղի ունենում մեր երկրում, էջը կոչվում է բամբաղասանքներ, ինչու, որովհետև այդ էջը վարելու է աղասը կիրովականից, ուշադրություն էկրաններին։ Good morning. Է, ասում եմ good morning. Մի պարտագաղթեցի։ Բալուզս, վերջերը սկսեցին լուրեր պտտվել, որ Նազենի Հովանիսյանը... արտագաղթել է Ամերիկա։ Ոնց, միթե, երբ, ու վերջի վերջո, անչիմը։ Եկեք պարզենք, ճանաչում եք Նազենի Հովանիսյանին։ Ահա։ Ահա, սիրում սիմպատիշնի աղջիկը։ Հա, է, հետո։ Ճանապարհորդությունը, որ կատարում է համով, վայ։ Համով բրդուց։ Մանկական որ հաղորդումն է։ Տոնտոնիկը։ Չէ, ոչ տոնտոնիկ։ Ումումիկը։ Չէ, Փոմփոլիկը։ Տեսել եմ նրա կինոներից սպանված աղավնին։ Ա, այդ պայծ ես էլ եմ մի հատ հատված հիշում։ Ես նրա հատվածներին հիշում եմ, կարիք չկա մեկնաբանելու։ Լսել եք sense բան, որ ասում են Նազենի Հովանիսյանը արտագաղթել է Ամերիկա։ Ոչ, նորեմ լսում։ Անպայման։ Լսել եմ, տեղյակ եմ, այո։ Չգիտեմ, ալը չեմ ուսում Նասիրի կենսագրականը։ Не слышали? Не слышали? А что слышали? Ничего не слышали. Гарун, гарун, гарун. Не слышали? Советую. Как вас зовут? Виктория. А вас? Михаил. Գալուստյան, չտո լի։ Լքելա, մեզ էտ լավ չի, բայց։ Հա, որ քեզ հենց քեզ լքելա։ Հենց որ ինձ լքելա, էտի լավ չի։ Ցավ ես ապրում։ Ցավ եմ ապրում, չեմ կարում առած իրա։ Կուզի կարտագաղթեք, կուզի կմնա։ Շնորհակալություն։ Do you listen, որ Նազենի Հովանիսյան արտագաղթելա։ No, my name is Սաղաս։ Սաղաս, nice to meet you։ Սաղաս։ Սաղաս։ Սաղաս, Աղաս։ Աղաս, Սաղաս։ Հա, Ադաշին։ Լավ է թե վատ, որ գնացին ինտո։ Վատ է։ Չի ավատ։ Որովհետև մեր երկրը ավելի լավ է։ Չի ալավ։ Որ մեր հայությունը մնաստե։ Չի մնաստե։ Բա ինչ անեն, բա սաղ հետան Երևանում ով պտի ապրի։ Ով ապրի։ Կարծեմ դա կարելի է կապել կարաքի գների հետ։ Դե եթե ցանկարում եք, ավելի շատ կարող եք կարաքի գների հետ կապել։ Գազալ աղջիկան ինչ է խառնում այդ կարաքի հետ։ Ուրիշ տարբերակ չեմ տեսնում, ռեալ տարբերակը դա է։ Ճանաչում ես։ Հա, այտենց։ Ոնց է։ Նորմալ։ Իմացել ես, ասում գնացել Ամերիկայի արտագաղթել։ Չէ, կուրսի չեմ ոչի բանից։ Բաբրադ ոնց անենք, ասեմ, միա sense հարց էլի, ասում են կարաքի գների հետ է կապված։ Չէ, ախպե, նորմալ է։ Հալավ, ախպենս։ Ամերիկա բարեկամներ ունես։ Քավորս է։ Բարեկամ է քեզ քավորդ։ Այո, հոտիկ մարդ է։ Ես ճշտել եմ, Նազենի մոտ 2 կիլոյի տեղ կա, էլի, կուզես հետը բաստուրմա ուղարկես։ Բայց իրանք բաստուրմայի կարիք չունեն։ Հակառակը գալուց որ լինի, ասենք թող բերի։ Էլի լոբի բաներ ուղարկենք, հա։ Կոշիկ։ Դուք պատրաստ եք, ասենք լայք եք Նազենին, որ նա հետ գա։ Հենց հիմա լայք ենք, հենց հիմա լայք։ Իսկ հիմնականում գիշերներն եք լայքում, թե ցերեկները։ Ես գիշերները լայքող լայքողներից եմ։ Ովում լիքը լայքը, ովում գկլե, ինչ կենե, դուք ինձ չի հետաքրքրի, տղա ջան։ Ես միշտ եմ լայքել եմ իր սիրուն նկարների համար։ Լայքելուց ասել եք ուֆ։ Դե ես ամուսնացած տղամարդ եմ, ինձի պետք է այնպես լայք ենք, որ չտեսնեն, էլի։ Եթե ընտրության հնարավորություն ունենայի, Նազենին մնար, բայց մեկ ուրիշի իր տեղը գնար։ Ում կընտրեիս, ով գնար իր տեղը։ Երևի Ավետ Բարսեղյան է, էլի։ Քի այ ախպեր ջան։ Փաստակավոր արտիստ է, պետք է մեր կուլտուրան ուրիշ երկրներում տարածեն, էլի։ Երևի Ջուսը։ Ջուսը։ Այո։ Քիզ։ Չես սիրում Ջուսին։ Չէ։ Ինչի՞ քեզ չի սիրում։ Մգեր Արմենիա։ Կամիլ Բլոկը։ Բայց լավն է, հայրախեք։ Հանրապես լավը չի ու անկեղծ ասած ամոթ անգամ։ Ես կփոխանցեմ իմ հորողբոր տղուն այդ ամեն ինչը, շնորհակալություն։
Ես ուզեի գնայի Տոն Ազենի Հովանիսյանը մնա։ Ինձ է լավա։ Դե չգիտեմ լավա վատա, բայց Ազենին էլի կարողանում աստեղ վատից լավից ապրեմ, ենք ինչ ենք անում։ Եկեք մի հատ նայենք տեսախցիկին իրար հետ, ասենք Ազենի արի տուն, կարողա չարտագաղթի էլի, հա։ Իմ 3-4-ից հետո 3-4 Ազենի, չես ասում, քաշում ես 3-4 Ազենի արի տուն, Ազենի արի տուն, Ազենի արի տուն, Ազենի արի տուն, Please come back, Ազենի, Ազենի արի տուն, please, very please, please, մի հատ էլ իրար հետ ասենք, եկեք 3-4 Ազենի արի տուն, բարև ձեզ։ Լսել եք, ասում են Ազենի Հովանիսյանը արտագաղթել է Ամերիկա։ Ա, չէ, իրար հետ էիք, հա։ Իսկ այսօրվա մեր բամբասանքը, գաղտասուքը, ասեկոսեն, բանսարկությունը, խոսք տանել բերելը եւ վերջապես լկռահաչին, ուզում եմ ավարտել ժամանակակից հայ դասական չքնախ, չնաշխարի, գեղապատկեր, գեղեցկադեմ եւ վերջապես գեղեցկա քույր Ազենի Հովանիսյանի խոսքերով։ Կինը վտանգավոր մի կատվազգի է։ Միաու Ares Manukyan special for Yerekoyan Ezoyan. Այո, իսկ մեր հաջորդ լուրը բաբասանքներից վերածվեց օրենքի։ Այո, կառավարության որոշման համաձայն ապրիլի 1-ից կարգելվեն Աչակողմյան ղեկով մեքենաների ներմուծումը Հայաստանն, այնուհետև հավանաբար կարգելվի դրանց շահագործումը։ Օրինակ մհեր, որպես ինտելիգենցիայի ներկայացուցիչ, հա դու ինչ արձագանք գտավ այն ինտելիգենցիայի շրջանում։ Շատ վատ արձագանքներ, Հովանես ջան, որովհետև աչ ղեկով մեքենաները շատ ավելի մաչելի են, իսկ ինչպես գիտենք, մտավորականությունը հիմնականում աչ ղեկով մեքենաներով է տաքսի քշում, դրա համար շատ վատ արձագանքներ։ Այո, ես էլ եմ դեմ այդ օրենքին, որովհետև կարծես թե այդ աճ ուժերի նկատմամբ ինչ որ շարժում է սկսվում դեմ, հա, նրանց, եթե այսօր աճակողմյան ղեկով մեքենաներն են արգելում, վաղը աճով ինչ կա կարգելեն, մեր ջան, չէ՞, ասենք թե օրինակ աճլիկներին կասեն ձախով գրեք, չգիտեմ, հոգեվորականների աճի աճը համբուրելու փոխարեն ձախը համբուրել դեպան։ Այո, Աջարյան, օրինակ, Աջարյան կդառնա Զախարիա կամ չգիտեմ, Աջապնյակը Զախապնյա, Աջապսանդալը Զախապսանդալ, Աջիկան Զախիկա, չգիտեմ, Աչոնջանը Զախոնջան, Զախոնջանը։ Կարո՞ղ է ամեն ինչ հետևում Զախ հարուցնականը, չգիտեմ։ Շատ հնարավոր է, չգիտեմ։ Տավ առաջարկում տաղավարը հրավիրել մեր առաջին հյուրին եւ նրա հետ զրուցել այս եւ այլ թեմաների շուրջ։ Համաձայն ես։ Իհարկե։ Դիմավոր եք։ Լևոն Արությունյան։ Ոնց ունի Լևոն ջան, ո՞վ ես, շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ։ Այո, ընկերների հանդիպումը ամենալավը սկսել մեկ գավաթ, մեկ բաժակ Մարտինի տոնիկից, համաձայն ես։ Վաո։ Կես գա ինչպես նոր հաղորդման հյուր եւ վայելիրեն ինչ որ քեզ առաջարկեն։ Մհեր Խաչատրյան, իմ օգնական ինտելիգենցիայի վառ ներկայացուցիչ Լևոն ջան։ Մի րոպե, ես էլ ունեմ, ես էլ ունեմ։ Հետո լավ ասում եք, ո՞տ եք ապրում։ Շատ լավ ենք ապրում մենք։ Լևոն, այսպեսի մի հարց։ Ինչպես ես վերաբերվում այս օրենքին, որ ապրիլի 1-ից շրջանառվելու է, աճ ղեկով մեքենաները արգելվում են եւ պաստորեն այդ մարտիկ ինչ։ Ես մեր կառավարության յուրաքանչյուր ընդունած օրենքի հետ համաձայն եմ ու պատրաստ եմ այսօր ի կատարածել։ Աճկներից առաջ Լևոն Հարությունյանը մեկ քայլով մոտեցավ վաստակավոր արտիստ կոչմանը։ Շնորհավորում ենք Լևոն ջան, քեզ շնորհավորում ենք։ Միշտ այդպես առաջ, առաջ սահուն քայլերով դեպի առաջ ու առաջ։ Ես գիտեմ, որ դու ծնվել ես Սասունիկ գյուղում։ Այո։ Ահա։ Դա իմ ծննդավայրն է։ Ահա։ Ինչպիսի վիճակ է այնտեղ, ինչ է կատարվում։ Ինչ վիճակում է գտնվում այդ գյուղը։ Դե ոնց որ բոլոր գյուղերը հիմա շատ վատ վիճակում են։ Դե կարծում եմ դու անձնապես տխրելու առիթ այդքան չունես քո գյուղի հետ կապված, որտեղ մեր ֆուտբոլն է Սասունիկ վիճակում, տնտեսությունը, մի խոսքով ամեն ինչ
Նորմալ է։ Դեպ ես գիտեմ մի փաստ, որ Լևոն Հարությունյանը եւ մեկ հոլիվուդյան շատ հայտնի դերասան ունեն ընդհանուր բան։ Կարո՞ղ եք գուշակել որ դերասանի նկատի ունեն։ Իստուման Շարանստոն, ես որ ոդկը որ մնա ոդկիդ որ գցես։ Չէ, իրականում Սիլվեստր Ստալոնեի նկատի ունեմ։ Իմաստը։ Այս ասեմ։ Ինչպես եւ դուք Սիլվեստր Ստալոնեն երիտասարդ տարիքում շուն ավաճառել, բայց Ստալոնեն վաճառելա շանը, որովհետեւ չէր կարողանում կերակրել, իսկ Լևոն Հարությունյանը վաճառելա շանը, որովհետեւ կրծքով էր կերակրում եւ հոգնել էր աճում։ Դե մենք այն ժամանակ մենք զբաղվում էինք խաղողագործությամբ, ու սեպտեմբեր ամսից սկսած մեր մոտ խաղողավակը սկսվում էր, միշտ իմ դույլերի միջի խաղողը մնում էր վերջում, ու ես ծախում եմ ընդամենը 2 ռուբլով, որտեղ արդեն 5 էր, բան է, sense։ Հիմա չէր ստացում այդ առևտուրը։ Այդ օրերից մի օր էլի եւս ես ընկած եմ իմ հերթական դույլն էի հավաքում, հանկարծ մարգերի մեջ ինձ հանդիպեց մի հատ շուն, շատ սիրուն շուն էր։ Ու ես ուր գնում եմ, հետևից ես գալիս եմ, նա հետո սկսեցինք այդ կար ժամանակահատվածում ընկերացան։ Հետո մենք միասին եկանք դեպի ճանապարհ, դրեցի դույլս ու սպասում եմ իմ հերթական կլիենտին, հայերեն ասած, մեքենա կանգնեց։ Ես երջանիկ եմ, այդքան շուտ իմ մոտ մեքենա չէր կանգնած։ Ես այսօր ես ամենահաջողակն եմ։ Մի խոսքով վարորդի իջավ, ասեց ինչ արժե։ Ասի 5 ռուբլի։ Ասեց խաղողը չէ, շունը։ Ոստի հորս արավ, ես էսքան տանջվում խաղողը չվաճառվի։ Դե քանի որ շաններ ասում մի պա, էլի մի ակնթարթ նայեցի շանս, այդ ժամանակ արավել եւս հասկացա որ շատ սիրուն շունա, նորմալ թիվ կրակեցի։ Ասի 10 ռուբլի։ Կրկնակի։ Ասեց 8-ով կվերցնեմ։ Ու արագի մեջ ես հաշվար կարեցի 8, ես քանի վեդրո То есть քանի դույլ խաղող պիտի հավաքեմ որ այդ ռուբլին 8 ռուբլին աշխատեմ, ես ասի վաճառում եմ։ Պարոն Հարությունյան, ես հիմա մի քիչ մտահոգվեցի, որովհետև մենք էլ ենք այսօր առաջի օրը ցանոթանում, ու հիմա փոշմանել եմ, կարո՞ղ պետք չէ ձեզ հետ ցանոթանալ։ Ուղղակի ես ձեզ մի բան կխնդրեմ, Մհեր ջան։ Այո։ Այն օրը, որ հանկարծ մի ակնթար զգացիր, որ ձեռս փող չկա, ինձ բարևնիքի։ Մենք մեր ստեղծագործական թիմը, մեր ամբողջ անձնակազմը գիտեր այդ պատմության մասին, ճիշտ ասած, եւ մենք գտել ենք Քոշանը։ Ես խնդրում եմ, որպեսզի Լևոն Հարությունյանի շունը բերել տաղավար։ Խնդրեմ։ Խնդրեմ, ահա մեր հետնականը։ Ինքը իսկապես նախնին տեսքի չունի, որովհետև մեզնից առաջ ինչ-որ մեկը անցում մի մոտ գտել այդ շանը, փաստորեն եւ լահմաջո։ Լահմաջո է դարձել, հա։ Բարև լահմաջո։ Մի կարո՞ղ ես սիրել, սիրել, մի փոքր սիրի եւ տանենք, արդեն տանենք, կապենք ընդդեմ։ Եթե սիրեմ, սա իմ կյանքի առաջին լահմաջոն կլինի, որ սիրել եմ, այլ չեմ կերել։ Լավ, շնորհակալություն, արդեն ինձ թվա կարոտը առավ, Լևոնը տարեք կապեք ընդդեմ, հա։ Գերագույն, հա, դուք իշխանը։ Լևոն, մենք ինտերնետից։ Օ, բայց ես եմ։ Լևոն, դու ես։ Այո, դու ես։ Այստեղ քո հարցազրույցներից մեկն է քեզ վերաբերող տեսանյութ, թե որտեղ 25 հոգի հավանել է եւ 2 հոգի չի հավանել։ 2 դիսլայք։ Հիմա հաջորդը։ Նորից էլի դու ես, Լևոն։ 50 հոգի հավանել է, 2 հոգի ոչ։ Հաջորդը։ Էլ ցույց մի տու, որտեղ է 2-ը մի։ 28 հոգի հավանել է, 2 հոգի կրկին ոչ։ Այսինքն այս 2 հոգին ստաբիլ քեզ դիսլայք է անում։ Ահա հասկանալ։ Դու ճանաչում ես նրանց։ Ոչ։ Մենք քեզ կօգնենք այդ հարցում, այդ 2 հոգին այստեղ մեզ մոտ են տաղավարում։ Ես ուզում եմ, այո, մի արի։ Մի արի, կմեռնեմ։ Դու ձեր գրավիրել այդ 2 հոգուն, ովքեր ստաբիլ դիսլայք են դնում Լևոն Հարությունյանին։ Խնդրում եմ, եկեք տաղավար։ Ճանաչում ես։ Չէ։ Լևոն, դու տարիներ առաջ ունեիր մի այսպիսի հաղորդում՝ Յոյո։ Կոչվում էր Յոյո։ Դուք իջես այս, հեսա, ընտրեմ։ Յոյո, հա, որտեղ հակում ես։ Գլխակից ինչ մրցած է։ Հա, գլխարկով ես, ինձ թվաց մազեր է դա։ Իջես իր այս հաղորդումը։ Դա։ Հիշեցիր նաև երեխաներին, ովքեր որ մասնակցում էին քո հաղորդմանը, հիշում եմ 60-50 երեխա ամեն հաղորդման, այո։ Փոքր տարիքի երեխաներ էին, որտեղ դու հարցեր էիր տալիս, հանելուկներ էիր առաջարկում, իրենք ձերք էին բարձրացնում եւ պատասխանում էին, ճիշտ է։ Կարենը եւ Մարտինը այդ երեխաներից երկուսն են, ովքեր
այդ տանջալի նկարահանումներին մասնակցում էին, ձերք էին բարձրացնում, որպեսզի այդ հանելուկներին պատասխանեին, Լևոն ջան, բայց դու ոչ մի անգամ նրանց խոսք չես տվել, նրանց ձայն չես տվել, որպեսզի նրանք պատասխանեն եւ երբեք չեն ստացել նվերներ յոյոյի կողմից, ճիշտ է։ Իրանք այդ մարդիկ են, Լևոն ջան, մեծացել են, ուժեղացել են ու քեզ սպասում են եթերից հետո։ Լավ, ես հիմա ես ինձ չեմ ուզում արդարացնեմ, Բարեն ջան, Մարտին ջան, ազնվությամբ ես հիմա չեմ ուզում ինձ արդարացնեմ, բայց ես այդ շրջանում միշտ խնդրում էի այն երեխեքին, նախ նրանց աչքերում ես ուզում էի տեսնեի հարուս պապաների։ Չէ, ուզում էի իրանց աչքերի միջոցով հասկանայի մի բան, ովքեր կարողանան հարցին ճիշտ պատասխանել, ես նրանց էի ձայնը տալիս։ Գիտես Լևոն, ես ուզում եմ հասկանալ ինչի համար է դուք այսօր այստեղ, ինչի համար էս պատմությունը սարքեցի։ Ասեմ ինչի, որտեվ Մարտինն ու Կարենը ամենախելացի նախագծի, հերոստանախագծի հաղթողներն են։ Կարեն, Մարտին, Լևոն, առաջարկում եմ մի որպես վերջաբար մի այսպիսի խաղ խաղալ։ Խաղի նպատակը հետևյալն է. ով ծիծաղում է, նա բարտվում է։ Իսկ մենք փորձել ենք միմյանց ծիծաղեցնել։ Այսպես հորինած մականուններով։ Խաղը անվանել ենք ով է այստեղի падգամավորը։ Սկսենք միմյանց ասելու ենք, դիմելու ենք մականուններով։ Մականուններով ենք դիմելու, այո, որ մականունը ծիծաղելի լինի, ով ծիծաղեց, նա պարտվում է։ Ես կհաշվեմ ծիծաղները, դուք ծիծաղացեք, ես կհաշվեմ։ Պատկերացրու, ես մոտենում եմ, ասում եմ, բարոյ ես, ես բանն եմ, Մհեր Արմենյան եմ ասել։ Ես էլ ասում Սադի Գոքորն եմ, մոտ ավարտել։ Դե գնացեք։ Ով ծիծաղում է, նա պարտվում է։ Օքեյ։ Գնացինք։ Սկսիր։ Բարև։ Բարև։ Դու ինձ տեղը չես բերել երևի։ Չէ։ Իսկ ուզենայիր բերեիր։ Հա։ Ծանոթանանք։ Ես Լիլի Հովոնն եմ։ Հա։ Դերումն Լովիկ Սուրենյան։ Երևի ուրիշ անուն տան, որ ավելի լավ տեղը բերես։ Դու ախպեր ջան։ Պնդուկ Հովոն։ Լռան Լովիկ։ Ես մինչև 18 տարեկան ունեցել եմ մի հատ էլ ուրիշ անուն։ Հա։ Ինձ ցաղում ասում էին Պույպույ Հովո։ Բայց դու Կարիճ Լյովոյին չես ճանաչում։ Ճանաչում էի, բայց այն ժամանակ ինձ ասում էին Փուրչուլուկ Հովո։ 0 Փուրչուլուկ 0 Փուրչուլուկ Շատ այսօր Լևոն, ես ուզում եմ քեզ հանձնել կինոպարկ Երևան մոլի կողմից կինոպարկի տոմսեր, կգնաս կինո, չգիտեմ, ունես ընկեր, ծանոթ, ինչ որ մեկը, որ պոետ լինում է։ Ընկերներ շատ ունեմ, բայց ունեմ ընկերուհի, որը ցավոք սրտի է ստեղ չի, բայց ես սպասեմ, մինչև ինքը գա, մենք միասին կգնանք։ Երկու հրավիրատոմս պրեմիում սրահի համար, պրեմիում սրահի ցանկացած ֆիլմ դիտելու համար։ Այսինքն դու հանգիստ կարող ես սպասել քո ընկերուհուն։ Okay. Եկեք եւս մեկ անգամ ծափահարենք Լևոն Արությունյանին, այս լավ ջաջիկոյին։ Իդե հարգելի հանդիսատես եւ հեռուստատեսի դիտող, մենք ունենք մի լրագրող, որը հարցազրույցներ է վերցնում ամենահետաքրքիր եւ կարեւոր մարդկանցից, հա, բայց մի խնդիր կա, ինքը միշտ այդ, քանի որ մի քանի տեղ է աշխատում, չի հասցնում էլի ճիշտ ժամանակին հարցազրույցը վերցնել։ Միշտ ուշացած է այդ հարցազրույցները վերցնում, դրանից առաջ ինչ որ մեկը արդեն այդ հարցազրույցը վերցրել է։ Նրա ուն է Արտուր Գևորգյան, ավելի հայտնի է Ծյուշ անունով, եւ այս էջը կոչել են Ուշնինի Ծյուշին։ Կոնտրակտ։ Ողջույն, պարոն նախագահ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք արդեն Հայաստանի Հանրապետության նախագահն եք եւ ձեզ շատ բան արդեն կարելի է։ Օրինակ, չեք պատրաստվում մոտակա ժամանակահատվածում Կասկադի աստիճանները դորջարով իջնել։ Կամ Աբովյան փողոցը պրոցիվ բարձրանալ։ Կամ քեֆի ժամանակ Իսկանդերով կրակեք օդ։ Շնորհակալ եմ հարցի համար, բայց Հայաստանի Հանրապետության նախագահի պարտականությունները եւ լիազորությունները հստակ սահմանափակված են սահմանադրությամբ։
Պարոն նախագահ, երբ առաջին անգամ մտաք ազգային ժողով, պատգամավորները ինչ էին անում? Ֆուտբոլ էին խաղում։ Ֆուտբոլ էին խաղում։ Որ պատգամավորները ֆուտբոլ էին խաղում, բա ազգային ժողովի նախագահ ինչ էր անում? Միչև այսօր ֆուտբոլ է խաղում։ Պարոն նախագահ, ես գիտեմ, որ դուք շատ հումորով մարդ եք եւ ուզում եմ ձեզ անեկդոտ պատմել։ Մենակ լսել եք, որ մեղուն կրայի գլուխը կծում է, կրան 4 օր դուրսն է քնում։ Իսկ հիմա եկեք խաղ խաղանք, դուք ասում եք բար, ես այդ բարի վերջին տառով ասում եմ բար ու տենց շարունակ։ Սկսեք։ Անհանդուրժողականություն։ Նեյով։ Նանա։ Անհանդուրժողականություն։ Նեյով։ Ներկա։ Անհանդուրժողականություն։ Նեյով էլի։ Նինձա։ Անհանդուրժողականություն։ Պարոն Սարգսյան, շուտով Հայաստանում տեղի է ունենալու ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը, որին մասնակցելու են բազմաթիվ պատվիրակություններ տարբեր երկրներից, այդ թվում նաև աֆրիկյան երկրներից։ Այ ո՞նց տարբերենք մեր հայկական պատվիրակությունը աֆրիկյան պատվիրակություններից։ Եթե ես եմ կամ մենք ենք, ապա սպիտակ է, եթե մենք չենք, ապա սև է։ Ներկ։ Անհանդուրժողականություն։ Նեմրութ։ Անհանդուրժողականություն։ Պարոն Սարգսյան, մենք հայազգի շատ գեղեցիկ ֆոտոմոդելներ ունենք, ովքեր հաջողության չեն հասնում։ Ինչ խորհուրդ կտաք հայ մոդելներին։ Մոդելը ինձ համար փակ մոդել չի, բաց մոդել է։ Սա շատ էական է, այսինքն մոդելը պետք է բացվի։ Համաձայն։ Մոդելը պետք է բաց լինի, ոնց որ Քիմ Քարդաշյանը։ Իդեպ Քիմ Քարդաշյանի որ բնորոշիչները կընդգծեիք։ Շատ բարձ բնորոշիչն են դա, նախ եւ առաջ Սալատ։ Անհանդուրժողականություն։ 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 Կարմրախայտ։ Անհանդուրժողականություն։ Ծուներ։ Անհանդուրժողականություն։ Պսկով։ Անհանդուրժողականություն։ Պարոն Սարգսյան, բայց ինձ օրինակ ներվայնացնում են այն երիտասարդ աղջիկները, ովքեր ամեն ինչով ուզում են նմանվել Քիմ Քարդաշյանին։ Ասենք շրթունքներն են լցնում կամ սիլիկոն են դնում, պատկերացնում եք։ Ես չեմ պատկերացնում, ես գիտեմ, որտեղ ամեն օր հանդիպում եմ նրանց, հանդիպում եմ Սլավոնական համասարանի շրջանավարտների հետ հանդիպելիս, հանդիպել եմ այսօր Ամերիկյան համասարանի շրջանավարտներին հանդիպելիս։ Իսկ ո՞նց կբնութագրեք այդ աղջիկներին մեկ նախադասությամբ։ Շատ պարզ մարդկային, ասես ասած, թերություն։ Անհանդուրժողականություն։ Աջան, անհանդուրժողականություն։ Ահա, գիտեմ։ Եվ վերջում, պարոն նախագահ, ինչ կասեք մեր շոուի հաղորդավարներ Հովհաննես Ազոյանի եւ Մհեր Խաչատրյանի մասին։ Տաղանդավոր, երիտասարդ եւ պայծառ անձնավորություններ են։ Երկրորդը ազատ մարդիկ են, երրորդը իրենց մեջ կրկնում են մեր ազգային արժեքները, տարբեր ձևով արտահայտելով այդ արժեքները, չորրորդը ինքնավստահ են եւ իրենց ապագայի եւ համար եւ հույս ունեն եւ հավատ ունեն ոչ միայն իրենց հանդեպ, այլ նաեւ իրենց հայրենիքի հանդեպ, եւ հինգերորդը իրականում ես կարող եմ դատել, որ այդ երեխաներից յուրաքանչյուրը տաղանդավոր է։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար, պարոն նախագահ։ Երեխաներ, լավ, ժամանակն է, որպեսզի տաղավար հրավիրենք մեր հաջորդ հյուրին։ Նա երկար ներկայացնելու կարիք չունի, որովհետև դուք բոլորդ ճանաչում եք այդ հայտնի ատամնաբուժին, որը վերջերս դարձավ 50 տարեկան։ Դիմավորեք Գրիգոր Աղախանյան։ Ոչ, ոչ, Գրիգոր։ Ասա որ լավ ներկայացրեցի, թե՞ քեզ հաճախ ասում են դիմավորեք դերասան,
Շոմեն, այո, ուրա, ատամնավոր։ Ուստեն, խավեցեք։ Գրիշա ջան, ես նախապես ներողություն եմ խնդրում, որ ներկա չգտնվեցի քո 50-ամյակին, որովհետև Թայլանդում էի, ընտրությունը քո 50-ամյակներ կամ Թայլանդը, ես որոշեցի Թայլանդ գնալ, իմ փոխարեն ով էլ լիներ այդպես կբարվեր։ Ինձ էլ չի թվում, դու այդ միայն դու այդպես կանես։ Բայց ուզում եմ նաև քեզ մաղթել մի քանի 50-ամյակներ, այսպես Մարտինիի պես երկար լինի կյանքդ։ Խոսքը 150 տարվա մասին է, գիտես չէ, Գրիգոր ջան։ Գոնե։ Այո, գոնե։ Շնորհավորում եմ ծննդյանդ օրը։ Շնորհակալություն ծափալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այո, ուշ քան երբեք, բայց մի բան խնդրեմ, էլի։ Խնդրեմ։ Ես հասկանում եմ, խոսել ենք, շփվել ենք, նախապես ուզում խնդրեմ, էլ տարիքից մասին չխոսենք, էլի, հանշենք 50-50, հա։ Տարիքս չնշենք, ուղղակի շփվենք, խոսենք։ Ընդդեմ չկա։ Շնորհակալություն։ Ձեզ գրիշ, երբ որ ձեր մասին տեղեկություններ էի փնտրում, հա, ինտերնետում, եւ գրեցի Գրիգոր Աղախանյան, հետեւել հոդվածը բերեց Վիկիպեդիայում միայն, եթե թույլ կտաք ընթերցեմ։ Գրիգոր Աղախանյան ծնվել է 1904 թվականին Սուրմալուի գավառի Իգդիր գյուղաքաղաքում։ Հայ խորհրդային ինժեներ, մելիորատոր, ՀԽՍՀ վաստակավոր, իրիգատոր։ Ասացինք մեծ ենք, բայց այդքան չէ, այդ պապիկս է։ Իսկապես։ Աղախանյան Գրիգոր Աշոտի, այո, ինձ իր անունով են դրել։ Ինքը մինիստր էր երկար տարիներ, 40-50-ական թվականներին, շատ մեծ աշխատանք արել իրիգատորի դեպ, գիտեք, դա։ Այո, ես դա ուզում հարցնել, որովհետև իրիգատոր հետո որոնեցի բնականաբար, ուզում էի հասկանալ դա ինչ է եւ բերեց այս նկարը իրիգատոր, որ իրիգատոր։ Հա, դա ուրեմն ասեմ, դա Բերանի խորոչի գիգենայի համար է, հիմնականում տանն են դա պահում, դա որպես ստոմատոլոգ եմ ասում։ Իսկ միլիարատոր իրիգատորը, դա ուրիշ բան է, հասկանում եք արդեն։ Չէ, դա չեն հասկանում։ Էլի չէ, դա գիտեք, այն 4 տարածքները, հողատարածքները, անգամ անապատները ջրով մատակարարում էին, այսինքն պապիկս դրանով էր զբաղվում, եւ Հայաստանում մեծ տարածքներ, որոնք դե մեր հողն էլ գիտեք, տենց առանձնապես վատ վիճակում էր, եւ այդ տարիներում բավական մեծ աշխատանք կատարվել եւ ջրամբարներ եւ այլն, այսինքն այդ հողատարածքները դառնալ են պատղաբեր արդեն։ Պատղաբեր արդեն։ Այո։ Ես զարմանում եմ, որ որտեղից այդքան դու ինֆորմացիա ունես։ Դե խելացի եմ ես։ Հողագործ ատամնաբույժ ես դու։ Հողագործ ատամնաբույժ ողնեմ։ Շո։ Շատ լավ։ Ամի բանը ավելացա։ Այո, հա։ Օրինակ ես Գրիգորի մասին ինֆորմացիա փնտրելիս չեմ փնտրում ինտերնետում, այլ շատ ամեն ինչ շատ բարձ է, նայում ես հասկանում ես, որ մարդը գնացել է Դաշնամուրի, հետո ընդունվել է բժշկական համալսարան, սովորել է, հետո Երևանի պետական երկի պետական թատրոնում աշխատել, top 10 of rabbis, Ամերիկայում երկար տարիներ ապրել է, 10 տարի համարյա բազմաթիվ հեռուստանախագծեր, շոուներ, ամեն ինչ մի խոսք, այդ ո՞նց ես հասցրել, գրիշ, դու ո՞նց ես հասցնում այդքան։ Հովանես ջան, բայց 50 տարին քիչ չէ, էլի կարելի է հասցնել։ Ես չէի ինքը, մենք պայմանավորվեցինք, չէ՞, մեր որ չենք նշում տարիքը Գրիգորի, կանանց ու Գրիգորի տարիքը չի կարելի։ Ընդունում եմ, կներեք, վերջ, վերջ, այլ ոչ մի 50 տարի։ Ես քեզ մի բան ասեմ, ես քո փոխարեն էլի իսկապես չեմ նեղվի 50 տարի, որովհետև մանավանդ մենք գտել ենք այնպիսի նկարներ, ովքեր մարդիկ են, որոնք 50 տարեկան են։ Կուզես տեսնել 50 տարեկան իսկական մարդկանց, իսկական 50 տարեկան մարդկանց։ Իսկական, ես ասում եմ, ահա։ Ընտրեմ։ 50 տարեկան մարդ։ Ահա։ Հաջորդ մարդուն։ Ընտրեմ։ 50 տարեկան մարդ։ 50 տարեկան մարդ։ Ահա։ Նմանություն գտնում ես։ 50 տարեկան մարդ։ Պատահական 50 տարեկան մարդիկ են։ Google-ում գրում ես 50 տարեկան մարդ, այո։ Հենց նա ես մարդ, 50 տարեկան մարդ։ 50 տարեկան մարդ։ Աշոտը կոնկրետ։ 50-ը հաստատ։ 50-ը Գրիգոր ջան, 68 թվական։ Ես պետքա պարբերաբար եւ նայել, տենց ու հասկանալ, որ թե ինչ ես բողոքելու տեղ չունեմ։ Այո, շատ լավ։ Եկեք զավարենք 50-ամյա Գրիգոր Աղան եւ փակեք այդ թեման, այո։ Ինչու՞ ես մեր գործընկեր կինոպարկի կողմից հանձնել նվեր 200 հրավիրատոմ կինոթատրոնի գրիժան։ Պրեմիում սրահում ցանկացած օր, ցանկացած ֆիլմ կարող ես երկու հոգով քո կնոջը կամ ուրիշի կնոջը, չգիտեմ, դու այդ հնարավորությունը ունես, հաստատ դարիքը ունես եւ բանը։ Շնորհակալություն։ Այո, եւ անակնկալների շիրտը
սրանով չի համապատակվում, մենք իսկապես այս առիթը չենք կարող բաց թողնել եւ մենք ունենք տոնական տորտ։ Գրիգոր, տոնական տորտ հատուկ քեզ համար։ Այս են Թայլանդի բաներն են։ Մեր քերիս տողոցն է։ Տորտ ստուդիո։ Կարող էր լինել 500, էլի՞։ 500։ Շնդրեմ, երազանք բայր նոր։ Այո, շնորհավորում եմ։ Քանի որ սա մեր առաջին հաղորդումն էր եւ Գրիգոր Աղախանյանի համապետական ծննդյան արարողությունը, մենք մի տորթով երկու առիթ միացրեցինք իրար եւ առաջարկում եմ հյուրերին, հանդիսատեսին միանալ մեզ, տորթը կտրել եւ նշել։ Իսկ դուք, հարգելի հեռուստատեսողներ, արդեն նույնը կարող եք անել էկրաններից այն կողմ, եթե տորթ ունեք իհարկե, եթե չէ՝ բարի գիշեր։ Եթերում Երևանի ազգանը, կանիպենք մեկ շաբաթից։